Հայկական բանակի նորակոչիկները ծառայության են եկել հստակ գիտակցումով։ Հիմա առավել քան երբևէ պետք է ամբողջ ուժով պաշտպանել հայրենիքը։ Ամեն ինչ սովորում ես, լավ պատրաստում ես, որ հայրենիքդ պաշտպանես, հպարտ դառնում ես տղամարդ։ Շարահրապարակում նորակոչիկների պատրաստության դասընթացն է։ Զինվորները պատրաստվում են, որպեսզի մի քանի օր հետո մասնակցեն երթուան արարողությանը։ Նորակոչիկների մեծ մասը վարժ տիրապետում է զենք քանդել հավաքելուն, ասում են դպրոցից են սովորել։ Սպայական կազմը վստահեցնում է ծառայության մի քանի օրերի ընթացքում նորակոչիկներն արդեն գիտեն իրենց պարտականությունները ու տիրապետում են հաստիկային զենք զինամթերքին։ Նորակոչիկների մոտ ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ կարգին է, գիտակցության մակարդակը բարձր է, բոլորը եկել են գիտակցության, որ իրենց պարտքն են կատարելու առ հայրենիք։ Զինվորները բանակի սննդից չեն դժգոհում։ Մայրիկի պատրաստածի հետ չես համեմատի, բայց այս դեպքում նույնիսկ խոստովանում են, նման է։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։